Գերհամակարգիչն է, որը տեղադրված է Երևանի պետական համալսարանի տվյալների մշակման կենտրոնում։ Կառավարության ֆինանսավորմամբ է ձեռք բերվել 3 միլիարդ դրամից ավելի։ Կօգտագործեն մասնագետներն ու գիտական խմբերը։ Մենք հիմա այս նոր համակարգչի միջոցով կկարողանանք էապես ավելի ուժեղ բաներ սարքել եւ էապես ավելի մրցունակ լինել միջազգային գիտական շրջանակներում։ Հրանտ Խաչատրյանի խումբը առաջիններից է, որը օգտագործում է համակարգչի հնարավորությունները։ Այսօր դեղագործության ոլորտում, երբ որ կենսաբանները փորձում են գտնել նոր դեղամիջոց, որը կարող է այսինչ հիվանդության համար աշխատի եւ չունենա կողմնակի էֆեկտներ, այդտեղ մասնագետները, հենց այդ քիմիկոսները եւ կենսաբանները երկար ժամանակ են ծախսում նրա վրա, որպեսզի ընտրեն ամենահարմար մոլեկուլը։ Իսկ այդ մոլեկուլների քանակը հսկայական է ու հնարավոր չէ բոլորը փորձել։ Այժմ տարբեր երկրներում փորձում են գտնել միջոցներ այդ գործընթացն արագացնելու համար։ Օրինակ համակարգչին սովորեցնում են կենսաբանություն ու քիմիա, եւ այն առանձնացնում է ամենահավանական մոլեկուլները, այսինքն կրճատում է ծավալը։ Մեր լաբորատորիայում եւս այդ տեսակ աշխատանք կատարվում է, ինչպես մշակել արհեստական բանականություն, որը ունակ լինի հասկանալ թե կենսաբանը ինչ է ուզում եւ այդ ցանկություններին համապատասխան մոլեկուլներ առաջարկի։ Այդ տեսակ մոդելներ հենց այս պահին այդ համակարգչի վրա ուսուցանվում են։ Մյուս պրոյեկտները, որոնք ավելի շատ արդեն կենտրոնացած են ռոբոտիկսի շրջանակներում, մասնավորապես փորձում ենք ստեղծել այնպիսի համակարգ, որը կարող է ամբողջովին ավտոմատիզացնել դրոնների կամ թռչող սարքերի կառավարումը։ Մեր հիմնական պրոյեկտները կենտրոնացած են ռոբոտաշինության եւ հենց տեսողական մեծ մոդելների ստեղծման մեջ։ Հակոբ Թամազյանն էլ այժմ իր աշխատանքում օգտվում է գերհամակարգչից։ Այսպիսի գերհամակարգիչ ունենալու շուրջ քննարկումները դեռ 2019-ից են սկսել, սակայն այդ ժամանակ դեռ մարդկային կապիտալի պակաս կար։ 2024-ին այն բերվեց Հայաստան։ 2025-ի ընթացքում էլ կառուցվեց տվյալների մշակման կենտրոնը, որը դեռ ընդլայնման հնարավորություն ունի։ Այդ սենյակը այս պահին նախատեսված է 300 կիլովատից ավել ռեսուրսի համար, այսինքն 300 կիլովատ ծախսող համակարգիչներ, այդտեղ կարող են տեղադրվել ու այդ բոլորը անխափան կաշխատեն։ Այս պահին այս մի գերհամակարգիչը մոտ 120 կիլովատ է ծախսում առավելագույնը եւ ԵՊՄ-ի մեղած մյուս համակարգիչներն են, որ գումարային երևի 150 կիլովատի կհասնի, այսինքն մոտ կեսը դեռ ազատ է։ Վերադառնալով գերհամակարգչին, այն ներառում է Nvidia-ի 64 GPU եւ ունի մի շարք առավելություններ, որոնք նոր են Հայաստանի համար։ Այս համակարգիչը ինքը իրենց ներկայացնում է 8 անկախ համակարգիչներ, որոնք իրար հետ փոխկապակցված են ու այնպես են փոխկապակցված, որ հնարավորություն կա այդ բոլորը միասին օգտագործել որպես մի հատ մեծ համակարգիչ, որը շատ կարևոր է ավելի մեծ արհեստական բանականության մոդելներ սարքելու համար։ Փոխվածման դռների համակարգը դա, որ գերհամակարգիչից դուրս եկող տաք օդը գալիս է այդ դռների վրա եւ այդ դռների մեջ հեղուկ է գտնվում, որը տաք օդից տաքանում է եւ իջնում է ներքև ու ներքևից դուրս է գալիս համալսարանի դրսի մասում տեղադրված չիլերների մեջ։ Սա այս պահին Հայաստանի ամենահզոր գերհամակարգիչն է, նշում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության փոխնախարարը։ Սա մենք չդիտարկենք որպես զուտ ենթակառուցվածք։ Սա իրականում ազգային արժեք է, որովհետև այս ամեն ինչը նորարարության մասին է, գիտության եւ կրթության մասին է։ Ռուբեն Սիմոնյանը շարունակում է, սա լավ հնարավորություն է նաեւ այս տեխնոլոգիաներին վարժվելու համար։ Այնց կարևոր է նրանով, որ համալսարանում մենք ունեցանք եւ ներդրվեց այդ համակարգչային կենտրոնը, որպեսզի մենք կարողանանք արդեն շատ արագ սովորեցնել եւ վարժվել այս նոր տեխնոլոգիաներին։ Եվ երբ որ կգործարկվի արդեն մյուս եւ միգուցե մյուսներ այլ AI գործարաններ, մենք արդեն ունենանք այդ փորձը եւ մշակույթը աշխատելու նմանատիպ ռեսուրսի հետ։ Իսկ առաջիկայում Հայաստանը կունենա ել ավելի մեծ AI գործարան։ Էմմա Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։